Գյումրու Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնը։ Ցայք հեռուստաընկերությունը։ Հայաստանի թատերական գործիչների միությունը։ Գյումրու քաղաքապետ Վարդան Ղոկասյանի հովանավորությամբ ներկայացնում են։ Բողոս Սուքյասյանի մասին պատմող ընդհատված թռիչք փաստավավերագրական ֆիլմը։ Երևի մի նախախնամուշ անվերջորեն հառնում էր նրա ճանապարհին, խառնշտում բոլոր հաշիվները։ Նախապաշարումներին չհավատալով, ինչ-որ չար կանխանշաններ էին կանգնում նրա դիմաց, խոչընդոտում, խլում նրանից երջանիկ լինելու իրավունքը։ Բայց իր ստեղծագործությամբ, իր արարումներով իսկապես երջանիկ էր Պողոս Սուքյասյանը, որովհետև բեմն ու թատրոնը նրան հանդիպեցրել էին մեծերի հետ, բեմն ու թատրոնը նրան դարձրել էին ճանաչված ու սիրված։ Ասում են, լավ մարդը չի կարող վատ արվեստագետ լինել, լավ արվեստագետը չի կարող վատ մարդ լինել։ Ինքան կա այդպիսի օրինակներ, երբ շատ լավ արվեստագետ եղել է շատ վատ մարդ և ընդհակառակ։ Այս դեպքը մեր Պողոսի խոսում է այն բացառիկ երևույթներից, որը և լավ մարդ է, և լավ դերասան։ Ունիկալ դերասաններից էր, որոնց տեսակը ցավոք սրտի մենք սկսում ենք կորցնել։ Մենք սկսում ենք կորցնել թատրական ռեֆորմատորների համընդհանուր ճիչերի ներքո ռեպերտուարային թատրոնը ագրեսիվորեն քարկոցողների բղավոցների ներքո։ Մենք սկսում ենք այդ դերասանի տեսակը կորցնել, պրոֆեսիոնալ դերասանի տեսակը։ Հայոց Հնամենի ջավախքի Ախալցիխա գավառի Ծխալդ Բիլա գյուղում էր ծնվել 1946 թվականին, եթե ապրեր այս տարի ուղիղ 66 տարեկան կլիներ։ Չեղավ, չհասցրեց։ 1964-ին ավարտեց հայրենի գյուղի դպրոցն ու, չէ, ավանդական ոսկերչական արվեստը սովորելու չգնաց, ոչ էլ զբաղվեց նկարչությամբ կամ էլ բախեց որևէ տեխնիկական բուհի դուռ, չնայած մաթեմատիկայից, ֆիզիկայից միայն գերազանց գնահատականներ էր ստանում։ Ճանապարհը նրան բերեց ու կանգնեցրեց Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնի դռների մոտ, կարդաց ստուդիայի ընդունելության հայտարարությունը և ներս մտավ։ Մտավ, որպեսզի 1969-ին նույն այս դռներից դուրս գար որպես դերասան։ Ստուդիայում կուրսի ղեկավարը Վարդան Աճեմյանն էր, դերասանի վարպետության դասախոսը Մհեր Մկրտչյանը, իսկապես երջանիկ առիթ էր շփվելու նրանց հետ, դասեր առնելու։ Իսկ կուրսն էլ համադրված էր երիտասարդ ու խանդավառ մարդկանցով, որոնցից շատերը հետագայում մեր կինոյի ու թատրոնի անվանի դեմքերը դարձան՝ Շաքե Թոխմանյան, Արմեն Մարության, Ռազմիկ Խոսրոև, Ռազմիկ Արոյան, ուրիշներ։ Փոքրուց դար մանկությունը երևի ունեցել, իշկան որով ինքը պատմել է ինձ, 6 տարեկան հասակում, որդի գրել է իր հորաքույրը, և իր մայրական հայրական օջախը թողած հայրս ապրել է Կողքի գյուղում։ Ու այդտեղից սկսել է իր դերասանական, այսպես կարելի ասել, կարիերան։ Փոքր հասակից 7 տարեկան ավանակ են ունեցել, ավանակի վրա թարս նստած, հետևը համար է կպցրել ու տենց գյուղի մեջով գնացել է։ Բոլորին ծառերով, բոլորին մի բան ասելով, պատանեկան հասակից արդեն սկսել է գյուղում խմբակներ կազմակերպել, ակումներում ելույթներ ունենալ։ Գյուղի ներկայացման ժամանակ առաջին ներկայացումն է, ուստասեթոն չի ծխալվում, ներկայացումն են խաղում, ես դե երաժշտություն էի տալիս, մեկ է ինքը բեմի վրա է, բդի երաժշտությունը տամ,
միացնում եմ մագնիտոֆոնը չի միանում, միացնում եմ չի միանում, երևի սխալ կնոպկա եմ սեղմել, մեկ է տեսնիմ բեմիս դուրս է գալ ու առաջի անգամ ինքը ընձի կյանքի մեջ մի անգամ է ապտակել, ամբես մի հատ ապտակ տվեց ու ես այդպես մոլորվա մնացի ձան չանեցի, ինչ անեմ, դահլիճ է լիքը ժողովուրդ, ես է պաստոյն ներկայացումը պրավալք ուդամ ու դրանից հետո եկավ ինքը նորից ներողություն խնդրեց, ասեց ներկայացումը պրծավ, ասեց Մարգարիտ ջան, ես է չզգացի, դե ինչ կատարվեց ինձ հետ, որ քեզ այդպես ապտագեցի։ Նա Ազատանի մշակույթի տանը հասարակական կարգով թատերական խումբ էր ղեկավարում։ Հրաշալի ինքնուս դերասանները էր հավաքել, հրաշալի ներկայացումներ էր անում համարային արձակուրդներին և թատրոնում արձակուրդ էին տալիս օգոստոս ամիսներ հիմնականում, իրա ծննդավայրում ինքը դերասանական փոքր խումբ ուներ, խումբ ասելը մի քիչ պայմանական կլինի, հավաքում էր գյուղից, մեկը նախագահ էր, մեկը խանութպան, մյուսը երևի բրիգադիր, այն ժամանակվա լեզվով ասած, ու ներկայացում էին կազմակերպում գյուղի համար, ու տենց գյուղական ասենք մարդկանց, որոնք ծարավ էին մշակութային ինչ-որ արժեքի, մշակութային ինչ-որ բանի, հայրս լրացնում էր այդ բացը, այդ ամռան մի ամիսը այնպես էր անցկացնում, որ ամբողջ գյուղը, երևի աթոռներն է չէր հերերքում այդ մշակութային տան, բոլոր իրանց տնից աթոռներ վերցած վազում էին, որ Պողոսի կազմակերպած ներկայացումը նային։ Ուսանողական տարիներին մասնակցեց Սունդոկյանի անվան թատրոնի մի շարք ներկայացումների։ Խաղաց, նայեց դրվագային դերեր։ Ստուդիան ավարտելուց հետո ծառայեց բանակում։ Երբ վերադարձավ, դիմեց մշակույթի նախարարություն, խնդրեց իրեն աշխատանքի նշանակել որևէ թատրոնում։ Վարդան Աճեմյանի մոտ չգնաց, չնայած եթե գնար, Աճեմյանը անպայմանորեն նրան կվերցներ Սունդոկյանի անվան թատրոն, որովհետև հավանում էր։ Նախարարությունից առաջարկեցին գնալ Արտաշատի Ամոխ Խարազյանի անվան պետական թատրոն։ Դե Արտաշատը Երևանից հեռու չէ, թատրոնի դերասանախմբի մի զգալի մասը Երևանում է ապրում։ 13 տարի աշխատեց այս թատրոնում Պողոս Սուկյասյանը։ Աշխատեց նվիրված, ապրեց ստեղծագործական հագեցումի բազում պահեր։ Հարուստ էր այստեղ նրա դերացանկը։ Միքայել, Ալեքսանդր Շիրվանզադե, Քաոս։ Պեպո, Գաբրիել Սունդուկյան, Պեպո։ Թապարնիկոս, Հակոբ Պարոնյան, Ատամնաբույժ Նարևելյան։ Եզոպոս, Ֆիգերեդու, Եզոպոս։ Միտրոֆան, Ֆոն Վիզին, Տահասը։ Պոդկոլյոսին, Գոգլ, Ամուսնություն։ Շատ դերասաններ կերազային նման դերեր խաղալ, շատերը կպարտանային նման դերացանկով։ Այն հանգամանքը, որ նա անցել էր Վարդան Աճեմյանի հրաշալի թատերական դպրոցով, արդեն իսկ հնարավորություն էր տալիս նրան մշտապես լինել որպես Վախթանգովյան դպրոցի ներկայացուցիչ, որպես վառ թատերային ձևերի ներկայացուցիչ։ Սրա կողքին նա մեծագույն մղումներ ուներ դեպի հոգեբանական իրապաշտությունը, կենցաղային իրապաշտությունը։ Նայելով նրա դերացանկը, նաև առիթ ունենալով դիտել նրա բազմաթիվ դերակատարումներ, կարող ենք ասել, որ իսկապես դերասանական այս երկու մեթոդները, ֆանտաստիկ ռեալիզմի և հոգեբանական ռեալիզմի մեթոդները, նրա մոտ ներհյուսված էին որպես մեկ ամբողջություն, մեկ ներդաշնակություն։ Ես հանգամանքների բերումով առիթ եմ ունեցել հետևելու Պողոս Սուկյասյանի ստեղծագործական ընթացքին։ Հիշում եմ դեռևս նրա ուսանողական տարիների ներկայացումը, հատակումը Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնում
Վարդան Աճեմյանի եւ Մհեր Մկրտչյանի բեմադրությամբ չէի ասի, թե նա ապրեց դերասանական տարբեր շրջափուլեր։ Նրա ամբողջ ստեղծագործությունը միաձույլ, միակուր շարունակականություն էր։ Մեկը մյուսին լրացնող, մեկը մյուսի հետ ամբողջություն կազմող։ Սակայն նրա դերասանական երիտասարդության տարիներին շատ ավելի հատուկ էին խանդավառ երանգները, ավելի հերոսական, պաթետիկ երանգները, ինչը արդեն նրա վերջին դերակատարումներում ցավոք կյանքի վերջում դարձան ավելի խտացած, ավելի հավասարակշիռ։ Մշտապես նա կարողանում էր հաստատել բնավորության ճշմարտացիությունը, հոգեբանության ճշմարտացիությունը։ Հետաքրքիր էր Պողոս Սուքյասյանի եզոպոսը։ Տարբերվող մեր բեմի շատ նշանավորների մեկնաբանություններից և խաղարկման սկզբունքներից։ Պողոս Սուքյասյանի հերոսը պարզ ու շիտակ մարդ էր, ազնվասիրտ, մի քիչ գեղչկականություն պարունակող, սակայն ի բնե փիլիսոփա էր։ Կրքոտ իր համոզմունքներին կարճած էր Պեպոն, Պողոս Սուքյասյանի լավագույն դերակատարումներից մեկը, որին ժամանակին անդրադարձան մեր ակնավոր թատերագետներ Ռուբեն Զարյանը, Լևոն Հախվերդյանը, Բաբկեն Հարությունյանը։ Կարելի էր հավանել կամ չհավանել Պողոս Սուքյասյանի այս կամ այն դերակատարումը, բայց չհավատալ անհնար էր։ Իսկապես նա բերում էր բեմական հավատի ճշմարիտ զգացողությունը իր ցանկացած կատարմամբ, իր ցանկացած դերասանական աշխատանքով։ Ականատես եմ եղել մի երևույթի, որը բավական ուսուցանելի է երիտասարդների համար։ Ուրեմն հենց ներկայացումը սկսում էր 7-ին կամ 7:30, 5 րոպե առաջ երիտասարդ դերասանները անցում էր թատրոն, արագ-արագ շնչասպառ խաղում էր դերը, հետո հենց ներկայացումը վերջանում էր, տոնում գնում էր։ Եվ ականատես էի ավելի մեծ տարիքի դերասաններին։ Օրինակ Մուրադ Կոստանյան ժամը 3-ին էր գալիս, ասում եմ Մուրադ Կոստանյան, 7-ին չի ներկայացում, բայց պետք է ինձ արկի գցեն, բան։ Եվ նստում էր ռիմանոցում, եւ ոչ միայն նա, շատ համարյա բոլորը նստում էր ռիմանոցում, խորանում իր դերի մեջ, կրկնում էր տեքստը, հետո մտնում, խաղում, հետո ներկայացումից հետո էլ դեռ երկար ժամանակ մնում էր, որ ըմբոշխներ կամ հասկանար, թե ինչ է արել, ինչպես է արել։ Այս օրինակը ինչու բերեցի, որտեղ ականատես եմ մեր Պողոսի այդ նույն վերաբերմունքին։ Շատ ակնածանքով էր վերաբերում իր գործին։ Պողոսը շատ պարկեշտ մարդ էր, շատ պարկեշտ մարդ էր, և առանց անհարմար զգալու, նա առանց քաշվելու, նա իր կարծիքն ասում էր, որտեղ որ պետք լինի, ում առաջ որ պետք լինի։1985-ին Պողոս Սուքյասյանը տեղափոխվեց Գյումրու Վարդան Աճեմյանի անվան թատրոն։ Եկավ իր ուսուցչի անունը կրող թատրոն։ Եկավ, որպեսզի այստեղ արդեն նորից հանդիպի Խորեն Աբրահամյանին, ում Օթելոյի կողքին կանգնել էր որպես զինվոր, ում սիրում ու աստվածացնում էր։ Ոչ թե մի դպրոց էր, այլ նաև ակադեմիա, կարելի ասել, կաճառ էր հայ արվեստի, հայ թատեր արվեստի համար։ Այնքան եմ ուրախացել, որ Վարդան Աճեմյան անունը կրեց այս թատրոնը, ես հպարտ եմ, որ աշխատում եմ նրա անունը կրող այս արվեստի մեծ կաճառում։ Գյումրու թատրոնում Պողոս Սուքյասյանը խաղաց բազմաթիվ դերեր, ունեցավ անօրինակ հաջողություններ։ Արդեն 1990-ականներին վստահաբար դարձավ Աճեմյանի անվան թատրոնի լավագույն ավանդույթների կրողներից մեկը,
Այն հանատականությունը, ով իր ստեղծագործությամբ կենտրոնացնում, ամբողջացնում էր թատրոնի դերասանական առանձնահատկությունների շարունակականությունը։ Ստեփան Չեխով առաջարկություն, Շահին Լևոն Շանթ Հինկած Բերդի իշխանուհին, Ֆերդինանդ Սիրո Ապարդյուն Ճիքեր, Մեծ Քրմապետ Ալբերտ Մկրտչյանի և Ռոբերտ Քոչարյանի հավատք, Ղաչաղ Վաչո Ռազմիկ Աբրահամյան Գյումրվա Տրնգի, ահա ոչ լրիվ շարքը այն դերերի, որոնք նա խաղաց Խորեն Աբրահամյանի, Հակոբ և Երվանդ Ղազանչյանների, Միքայել Գրիգորյանի, Ալբերտ Մկրտչյանի բեմադրություններում։ Հովսի հետ ես հանդիպեցի թատրոն մտնելու հենց առաջին իսկ օրվանից, որպես գեղարվեստական ղեկավար թատրոն մտնել հենց առաջին օրվանից, երբ որ սկսեցի Պերճ Զեյթունցյանի վերջին խաղը և այնտեղ Պաղոսը խաղաց կարևորագույն շատ ֆունկցիոնալ դերերից մեկը, հիմա երբ Արիաննա չեմ հիշում, այնուհետև դրան հաջորդեցին Շեքսպիրի Սիրո Ապարդյուն Ճիքերը, որտեղ նա գլխավոր դերից մեկն էր կատարում թագավորի դերը, այնուհետև Շղթայվածը, որտեղ նույնպես Պաղոսը կար և շատ կարևոր էպիզոդիկ դեր էր խաղում, և էլի ներկայացումներ։ Լայն էր նրա դերասանական դիապազոնը, վառ արտահայտված կատակերգություն, մղում դեպի գրոտեսկային գույները, դրանց կողմից դրամատիկական շնչավորմամբ կերպարներ և կատարումներ։ Դերասան, որը հաջողությամբ էր հանդես գալիս հայ, ռուս, արևմտաեվրոպական, դասական և ժամանակակից խաղացանկի ստեղծագործություններում, մշտապես պահպանելով անհատականության իր տեսակը, յուրաքանչյուր կերպավորման մեջ հաստատելով անհատականության իր դրոշմը։ Ես ինչ բաղ չային ունեցի դա, արմաղա պտուղներով լիկն է։ Ես նիքի զայմա, ուրիշ պտուղ կապահաց, ուր հատը չուն է կաղկում։ Ահո, դե կանչի կա։ Գրիգոր։ Այսի։ Գրիգոր։ Հա։ Գարասի միակունիչի նասա, ուր աղա աղավան էքի։ Աշխիս վրա։ Աղա, գարասի միակունիչ, մեր մերա թեսի մամին եկել։ Հարավ սատա, դու նիչ սխանդում կոպար։